Կորոնավիրուսային վարակը ինքն իրեն արդեն վտանգ է ներկայացնում սովորական մարդու համար, իսկ հղիները, ինչպես գիտենք, ռիսկի խումբ են։ Հղինության դեպքում կորոնավիրուսը պայմանավորվում է ծանր թոքաբորբի առկայություն, որով էլ արդեն պայմանավորվում է հղի վիճակի վատթարացումը։ Եթե հղի մոտ սովորական կորոնավիրուսը ընդանում է հեշտ տարբերակով, թեթև տարբերակով, այդ դեպքում մենք չենք խոսում պտղի մոտ բարդությունների մասին, որովհետև հղին տանում է կորոնավիրուսը այնպես, ինչպես սովորական ոչ հղի մարդը։ Եթե արդեն ավելանում են ծանր միջին ծանրության թոքաբորբը և մնացած այլ սիմպտոմատիկան, ջերմության բարձրացումը, հազը, հևոցը, արդեն խոսում ենք ծանր կորոնավիրուսի մասին իր հետևանքներով։ Պանդեմիայի սկզբում մենք գիտեինք, որ հղիների մոտ բարդություններ չեն լինում, որովհետև չունեինք հավաստի տեղեկատվություն։ Սակայն կորոնավիրուսի ժամկետի պատճառով ինչքան երկար ենք արդեն հետևում նրա ընթացքին, կարողանում ենք որոշակի եզրակացություններ անել։ Այսինքն հղիները նույնպես նույն ձևի ենթարկված են ռիսկի, ինչպես սովորական մարդիկ։ Նրանք նույնպես ռիսկի խմբում են, հաշվի առնելով, որ պատասխան ենք տալիս երկու օրգանիզմի համար։ Իսկ հղիությունը ինքնըստենքյան արդեն երկակի ծանրություն է օրգանիզմի համար։ Հղի մոտ կորոնավիրուսով հիվանդի հետ շփման կասկածի դեպքում առաջինը դա ինքնա մեկուսացումն է։ Առաջներում դա 14 օրեր, այս պահին ժամկետը մինչև 7 օր են դարձրել, ելնելով կորոնավիրուսի մասին տեղեկատվության շատացումից։ Եթե հղի մոտ այդ ընթացքում առաջանում են այլ սիմպտոմներ, ապա կապը միանշանակ տեղամասային թերապևտի և հղությունը վարող մանկաբարձ գինեկոլոգի հետ։ Եթե առաջանում է ջերմության բարձրացում, հազ, հևոց, համի հոտի բացակայություն, միանշանակ դիմում ենք տեղամասային թերապևտին, ապա կազմակերպվում է հղի հոսպիտալացումը կլինիկաներում։ Որպես Հայաստանի Հանրապետությունում ընդունված է արդեն, որպես օրենք, եթե հղի ժամկետը փոքր է, ուրեմն հոսպիտալիզացիան գրնում է Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն, եթե հղի ժամկետը մեծ է, այսինքն ծնդալուծման ժամկետին մոտ, ապա Արմենիա բժշկական կենտրոն, որով հոսպիտալիզացիայից հետո արդեն կատարվում է հետագա բոլոր անհրաժեշտ հետազոտությունները և անհրաժեշտության դեպքում նաև բուժում։ Քանի որ մեր հիվանդանոցը չի զբաղվում կորոնավիրուսով հիվանդների հղիների բուժումով, մենք ունենք ուղղակի տեղեկատվություն այլ բժշկական կենտրոններից, եթե կա թոքաբորբ, ապա անտիբիոտիկաթերապիա, հակավիրուսային պրեպարատներ, եթե թոքաբորբ չկա, օքսիգենոթերապիա, նրա հետ միասին նաև օքսիգենոթերապիա, իսկ եթե թոքաբորբ չկա, օքսիգենոթերապիա, վիտամիններով հարուստ սնունդ, հակամակարդիչներ պարտադիր, որտեղ ինչպես գիտենք, կովիդը ազդում է անոթային համակարգի արյան մակարդելության վրա, իսկ քանի որ վտանգված օղակ է հղիությունը, ինչպես նաև ընկերք արգանդային շրջանառությունը, որպես պտղի սնուցման միջոց, ապա անպայման հակամակարդիչների կերառում բուժման մեջ։ Վերջին ստատիստիկ տվյալներով, համաշխարային մասշտաբների հետազոտություններով ասում են, որ հավանականությունը 1% է պտղի վարակումը, ինչպես մորից պտու հղության ընթացքում, այնպես ծնդաբերության պահին, ապա դրանից հետո կրծքով կերակրման ժամանակ։ Այսինքն պտուղը որպես այդպիսին վտանգված չէ կամ վտանգումը համարում ենք շատ քիչ, նորից եմ նշում 1% հավանականությամբ։ Այս դեպքում արդեն մոր վիճակն է բարդանում կորոնավիրուսով, քանի որ մայրը հղի է, թոքային համակարգի վրա ծանրաբեռնվածությունն է մեծանում։ Հղի կնոջը չենք սահմանազատում բոլոր մնացած մարդկանցից, իհարկե այս դեպքում արդեն ավելի անհրաժեշտ է լինել, ավելի զգոն, խուսափել շատ մարդկանցով տարածքներից, կրել դիմակ միանշանակ, այցելել բժիշկներին, ինչպես որ սկզբում էր պանդեմիայի, այցելել բժիշկ հիվանդանոց կամ ամբուլատոր կլինիկա, որտեղ որ հսկվում է հղիությունը, միայն ըստ անհրաժեշտության, անալիզներ հանձնելու ժամանակ ու ուլտրաձայնային հետազոտության,
ժամկետներում հավելյալ մարդկանց հետ շփումը հնարավորինս սահմանափակել, որովհետև քանի որ վիրուսը համեմատաբար նոր է, մենք պայքարի միջոցներ ինչքան էլ փորձում ենք մեզ համար, հա, որոշակի ձեռք բերել, միևնույն է, ամեն անգամ նորություններ ենք ստանում։